Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից Box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Անահիտ ջան, ի՞նչ ա պատահել։ Ուր են քո անիմաստ օպտիմիզմն ու բարությունը։ Շատ ճիշտ ես, անիմաստ, գիտես։ Ձեզ ինչ կա։ Դուք ամեն մեկը ունեք ձեր դերերն ու կերպարները։ Մենակ ես եմ, որ այս ակումբում իմ տեղը տենց է չեմ գտնում։ Անահիտ ջան, դե ոնց գտնես քո տեղը։ Մաշան ու Լիլին այնքան տեղ են զբաղեցնում։ Մաշան ներքևից, Լիլին վերևից։ Լսի, այ աղիձողիկ։ Դու ինչ ես ուզում ինձանից։ Ոչ մի բան, ես ուղղակի ճշմարտությունն եմ ասում։ Չնայած որ ես էլ այդքան շատ լինեի, ես էլ այդքան քիչ տեղ չէի զբաղեցնի էլի։ Դե նենց մի արա, որ ոտերդ ձեռներդ պոկեմ ավելի քիչ տեղ զբաղեցնես։ Ես չեմ հասկանում, ես կանանց ակումբա թե տեցիկ ռուկ։ Անմեջած վտանգը, որ քեզ կարող է ծեծեն։ Լսի խելոք մնա, էլի, այ կապել լիցայ շլանք։ Ինչ, հա, զարմացար։ Դու երևի կարծես, Չհասկացա։ Ինչ կա չհասկանալու, Տոմա ջան։ Ես ձեր նման ձեզնից լավ եմ խոսում, բայց ինձ դերեր չեն տալիս, ինձ ձեզ տալիս են։ Ու ընդհանրապես նկատել եք, այս ակումբում ինձ այն տիպի չեն օգտագործում, որ ինձ թվում է, ինձ օգտագործում են։ Ես արդեն հոգնել եմ այսինքն ասելուց, այսինքն, ես սովորել եմ ու մշակել եմ այսինքն ասելու 18 տարբերակ։ Անահիտ, դերեր ստանալու համար նախ եւ առաջ հարկավոր է փորձ։ Եվ երկրորդ, դու պիտի կարողանաս ներսիցդ այսպես քո տաղանդը ի ցույց դնել հանդիսականին։ Լուրջ, իսկ կարող է ուղղակի պետքա սենց խոսամ։ Բախտնեմ, ճակատագի նայեմ, մեկանայեմ, ապարվի, այդյալ։ Կամ սենց անեմ։ Կրիս։ Ինչ ես ծեծում։ Որովհետև դու էլ ես կրիս, դու էլ ու սաղըց ստեղ կրիս եք։ Դե լավ, Անահիտ ջան, շատ մի նեղվի։ Լուրջ ես ուզում, Գիտես, դու սենց խոսալու Լիլի ջան դերեր ունես, իսկ ես ոչ։ Մի հատ բան հարցնեմ էլի, քո մեքենայի մեջ են գլուխը տնված շնիկներից կա։ Չէ, դե ինչի համար դու նստում ես Երիկո։ Սոնա, բայց ես սենց եմ խոսում։ Լավ, Անահիտ, մենք ենք մեղավոր, որ քեզ դերեր չեն տալիս։ Այո, դուք եք մեղավոր։ Այ եթե դուք բոլորդ հավաքվեք, գնաք սցենարիստների մոտ ու ասեք, որ դուրս եք գալիս ես ակումբից։ Այդ ժամանակ ես կմնամ մենակ ու բոլորի դերերը կխաղամ ես։ Անահիտ, ինչ ես առաջարկում, լուրջ եմ ասում, ինչ ես առաջարկում։ Գնամ ասեմ, բարև ձեզ, կարելի է։ Ես տաղանդաշատ դերասանուհի Անահիտ Կիրակոսյանի ընկերուհին եմ։ Այո, եկել եմ իմ կոլեկտիվի, ինչպես նաև հարևանների անունից խնդրեմ, որ իրեն դեր տաք։ Չարենցին ճանաչեք կը, էդի կարևոր չէ։ Չարենցը խեղճ Անահիտս սխալմիզ ասցենք դու դա։ Ամեն ինչ պարզ է, Անահիտը գժվել է։ Երեխեք, ով աստեղ գժվել, գժուկներ։ Միակ մարդ, որ ձեր ձեռքը կարող է գժվի, այդ ես եմ։ Ոչ, Լուիզա, ես եմ գժվել։ Ու ճիշտ է, երեխեքը մի քիչ չափազանցնում են, բայց ով էլ իմ տեղը լիներ կգժվեր, Լուիզա ջան։ Ես այս ակումբում ինձ անտեսված եմ զգում, հասկանում ես, չէ։ Ինչի դու ով ես։ Այսինքն, տեսակ էլի այսինքն ասեցի։ Այսինքն ես ով եմ, ես այս ակումբից եմ, Լուիզա։ Լավ, հանգստացի վրա մի տուր, մի րոպե վեր հիշեմ։ Ղարաբաղցին, նախանձը, տիկնիկը, տզրուկը ու մախը։ Մաշա, Թլիկ էլ ես։ Լուիզա, քավլեցի հանգստացի։
Չեմ հասկանում, շատ դժվար է մեզ անուն ազգանուններով հիշել։ Վայ դե մի ներվայնացի Տոմա ջան, մեծ կին է, կարճ բառերով է մեզ բնութագրում, որ կարողանա բոլորիս հիշել։ Ինչ ասեցիր։ Ասացի Տոմա ջան։ Չէ, ես քեզ տենց էլ չհիշեցի։ Լավ, ես նախագծից չես հիշում, ուրիշ նախագիծ ասեմ։ Ես Շանթում վարում եմ առավոտյան ծրագիրը։ Բարի լույս Էլիորս դայտողներ։ Սերգեյ։ Յոս։ Լսի, ես ոնց ես փոխվել, չճանաչեցի։ Ես ոնց ես լցվել։ Չնայած մի հատ լավ բան կա։ Մազերդ վերջապես սանրել ես։ Շատ ծիծաղալու էր Լույսը, ապրես։ Տեսնում եք երեխեք, որ ես անտեսված եմ ես ակումբում։ Ու այդ ամեն ինչ ունի մի պատճառ։ Ինձ դերեր չեն տալիս։ Դերեր թե դեղեր։ Դու էլ ես թլիկ։ Լույսա, կար քեզ մի բան խնդրեմ։ Ես գժվում եմ, երբ որ ինձ ինչ-որ բան են խնդրում։ Կարոս չարենցին բարեխոսեց, որ ինձ դեր տան։ Ես չվերջացրեցի։ Առավել եւս գժվում եմ, երբ որ ինչ-որ բան են խնդրում, ու ես մերժում եմ։ Լավ, ես ինքս կխոսամ Չարենցի հետ։ Աղջիկներ, ողջույն։ Վայ եկավ։ Տեսնես, որ ես մի օր դուրս չգամ, չասեմ գնացեք պատրաստվելու։ Դուք ինքներդ կգնաք պատրաստվելու։ Կար, հիմա գնանք պատրաստվելու։ Հա, Լիլի ջան, գնացեք պատրաստվելու։ Դե գնացինք երեխեք, տեսնում եք առաջին անգամ ինքնուրույն եմ գնում։ Կարեն, կար։ Հա, Մաշ ջան։ Անահիտ։ Հա, Մաշան ուր է։ Մաշան գնացել է պատրաստվելու, կարճան, բայց ես քո հետ խոսալու բան ունեմ։ Անահիտ ջան, թող մնա վաղ կխոսենք, հա։ Բայց ինչի վաղը, կարանք նկարահանումից հետո, հա։ Չէ, Անահիտ ջան, դու այսօր էլ դերեր չունես, դրա համար միջև նկարահանման վերջ այդքան երկար ինչի սպասես, գնա շուտ ասի ընտանիքիդ, երեխեքիդ, լավ վաղ կխոսենք։ Այսինքն։ Ես էլ այսինքնի 19-րդ ձևը։ Շնորհակալություն, մեր բեմը պոզիտիվով լցրեցին եւ գեղեցկացրեցին Սոնա Եսայան, Dance Studio-ն եւ մեր Women's Club-ի հմայիչ աղջիկները, մեր ծափարությունները, շնորհակալություն։ Բրավո։ Բարի երեկո բոլորին։ Ողջույն։ Եթերում Women's Club-ն է։ Այո։ Մենք բոլորին մաղթում ենք բարձր ու լավ տրամադրություն ու միանգամից անցնում ենք առաջ եւ բեմարտակը տրամադրում ենք Փորիս Էջին, Պոնչ, Զիրոյան եւ մի խումբ աղջիկներ, ձեր բուրըն ծափարությունները։ Բարի երեկո Women's Club։ Բարի երեկո։ Բեմում է Stories Edge-ը եւ միանգամից մեր առաջին story-ն ամուսնալուծության շեմին։ Արա ինչ է լավ արես դատավորը գա բաժանվենք պրսնեմ, մորա ներվ չկա էլ։ Ոյ
Այլ ավելի կյանքը ստացվալներ մի ասա, ես հեսա կգժվեմ ոնց թե բաժանվենք, ի՞նչ ես խոսում։ Արա բաժանվում ենք, դու ինձ դավաճանել ես իմ ընկերոջ հետ, մենք անծանոթ ենք։ Կյանք խնդրում եմ ներ ինձ, էլի պատահական ստացվեց, չէի ուզում, խնդրում եմ։ Ինչ ներեմ, դու ինձ ասում ես գիշերով գնում ես գործի, բայց թռնում ես Դուբայ, տես ոնց ալնում, մենք անծանոթ ենք։ Խնդրում եմ էլի, ես գժվում եմ քո համար, մեռնում եմ քո համար, խնդրում եմ։ Մեռիմ համար, մեռնել պետք չի իմ համար, մենք անծանոթ ենք, վերջ։ Կյանքս քեզ երեկվանից ուզում եմ բան ասեմ, չես թողնում ասել։ Մի ասա մենք անծանոթ ենք։ Չէ, մեկը ասելու եմ։ Մենք անծանոթ ենք։ Մեկը Անծանոթ ենք մենք։ ասելու եմ, վերջ։ Հիշում ես Ամերիկայի տատիկիս, որ մահացավ։ Իրա բոլոր կազինոները ու տները ինձ ա կտակել։ Ծանոթ ենք, մեռնեմ քեզ, Կարեն անես, սավոտ անես։ Շատ ապրեք, գեղեցիկ ացիներ ունես, հրաշալ ես։ Հաջորդ ստորին ոսկերիչի տանը։ Չես տենում գործ եմ անում սաղ սեղանես ոսկի ասաղ փոշինչ սրպիր արա ես բրլյանտները թապավ։ Ինչ ա եղել։ Պա, ինձ հայտում ասում էր դեպի։ Ոնց հայատում քեզ ասում դեպի։ Ասաղ հայատում ինձ ասում էր դեպի։ Հələ ես քեզ չեմ ասե, որ տենում ես ուժը չի պատում, քարը վեկալ, լիցիո արա, տուրից դնեմ մարդիկի ծախը փող աշխատեն, գանասուն, ես բաները, ժամանակավոր բաները։ Հաջորդ ստորին Խադավիկի մոտ։ Քուրս, Հա։ ամեն ինչ նորմալ ա, մենակ ցապկի պաչևնի գտա փչացած։ Ինչու։ Ցապկի պաչևնի գտ։ Մեղա, այդ ինչեր եք ասում։ Ճիշտապես ես տենց բաներից չեմ հասկանում, էլի։ Մի հատ զանգ եմ ամուսնուս իրան բացատրեք, հա, եթե դժվար չի։ Զանգի քուճան, զանգի, պրոբլեմ չկա։ Ալո մուկիկ, մի հատ տանելի արհեստավորին տես ինչեր ա խոսում։ Դուր։ Ալո։ Ալո։ Վերեմ քեզ բարի օր։ Բարի օր։ Խադավիկնա։ Հա ցավը։ Ապե ցապկի պաչևնիկնա փչացե։ Աղբերս ես այդքան էլ ավտոներից չեմ հասկանում։ Հələ սպասի տամ ընկերոջս ասա էլի։ Ալո։ Ալո, ախպեր ջան, Խադավիկնա, ցապկի պաչևնիկնա։ Բարի օր։ Ապե ցապկի պաչևնիկնա։ Ախպերս հիմա թաղում եմ ցավը տանը։ Չեմ կարա էլի կայնի փոխանցեմ հեռախոսս մորքուրիս միշնեք ձակին ախպերս։ Անհագոբ ջան։ Ալո։ Ախպերս, Խադավիկնա, ցապկի պաչևնիկնա։ Ցավը տանեմ ես մաշտեկից տես չեմ հասկանում էլի, հեսա մի հատ տամ տատուս ասա էլի։ Ալո։ Տատրի։ Ով ա խոսում։ Տատրի։ Ցապկի պաչևնիկնա, տատրի։ Չիլ մասիսից ենք բալիկ ջան, մասիսից ենք։ Ցապկի պաչևնիկնա, տատրի։ Բալիկ ջան, չեմ հասկանում, ես ատամ փորնիկիս։ Տատրի։ Ալո։ Ախպերս մերրեմ քեզ ցապկի պաչևնիկնա, բրատ։ Աղբերս ես մաշտեկից այդպես գլող չեմ անում։ Ես աղբերս մեր քուչից մի հատ անկապ դեմք կա, տամ իրան աղբերս ասա էլի ցավը տանեմ, ապելը տես ինչ են ասում ընկի։ Ալո, ախպերս ցապկի պաչևնիկնա, բրատ գլուխ չեմ անում ես։ Եվ մեր վերջին ստորին Թատերական ինստիտուտի քննության օրը։ Պտխունցիչ։ Ասում եմ այսօր տեսար ինչ անտաղանդ երեխեք են եկե էծուդներ ցույց տալի։ Չես հասկանում ինչ են խաղում։ Մեջներ Նիսան չկար մի հատ։ Մեկը ինձ ասում է դուք հին եք, հինավուրց եք, ասում աղջիկ ջան։ Հələ մի հատ iPhone-ի չխոլ խաղա մի հատ, տենամ կարում ես խաղես։ Էշի պես նայում ա դեմքիս, ասում եմ էշի պես մի նայի, iPhone-ի չխոլի պես նայի։ Դու էդ ես ասում, են տղուն ասեցի մի հատ կլպած գազար խաղա, մի ժամա չեք կարում խաղալ։ Արա չկա էլի ոչ մի տենց դերասանական բան չկա, հիշում ես մենք ինչեր ենք խաղում։ Ո՞նց չեմ հիշում։ Քանի անգամ ենք իրար հետ հարմատուրա խաղացել։ Ո՜նց։ Ես քո խաղացած ցեխն եմ հիշում։ Ցեխը սաղ դալիճը լցրել էր։ Ցեխապատ ենք անում։ Մի անգամ հիշում եմ, ավտոյով գնում էի լակած ծխված։
Կորցրած։ Էսովա։ Էսովա։ Բայց պլաստիկ ազգում ես։ Խարիզմա կա մեջը, խարիզմա։ Մեզ ինչ ա խաղում, կարողա ջրվեժ ա խաղում։ Ինձ թվում ա շանտախու աղջիկ ա խաղում։ Կարողա Վաղորդյան ցայգ ա խաղում։ Ինձ թվում ա գիշերային արմավենիներ ա խաղում։ Արա կարողա պոկեր ա խաղում։ Այդ եք դժվարցրեցիք էլի, ստեղը հավաքարան եմ։ Հասկացան։ Շնորհակալություն բեմում Stories Edge-ներ, ձեզ շատ լավ տրամադրություն։ Շնորհակալություն Պոնչին, Զիրոյանին եւ իհարկե մեր Women's Club-ի տաղանդավոր աղջիկներին։ Մենք շարունակում ենք եւ Լուիզա, ես ուզում եմ քեզ շատ մի հետաքրքիր հարց տալ։ Ուրشادիր լսում եմ։ Դու հիշում ես քո առաջին սիրուն։ Չարենց, այդ քո հարցերից հետո ու այս եթերներից հետո մեր տան անդադ վեճեր ա լինում։ Արի ես քեզ էլի այդ հարցը տամ։ Իսկ դու հիշում ես քո առաջին սիրուն։ Լուիզա ջան, քեզ ինչի է թվում, որ մեր տանը վեճեր չեն լինում։ Արի սենց անենք։ Այդ ամենի մասին ու շատ այլ բաների մասին այս պահին մեր բեմը արտակից կխոսա Գրիգը ձեր բարձր ծափարությունների ներքո գնացինք։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո։ Ես շարունակում եմ մեր ակումբում խոսել կանանց ու տղամարդկանց տարբերությունների մասին ու ամենամեծ տարբերությունը վերաբերվում է մեր մոլորակի ամենամեծ ու ամենագեղեցիկ երևույթին՝ սիրուն։ Ոնց են սիրում կանայք, ոնց են սիրում տղամարդիկ։ Օրինակ դուք կանայք ասում եք, եթե տղեն կապիկից մի քիչ սիրուն եղավ, կարելի է սիրել։ Մինիմում վիրավորական է, հավատացեք։ Օրինակ ոնց որ նույնն է մենք ասենք աղջիկը հավից մի քիչ խելացի լինի, կարելի է։ Կամ աղբեր ուրա կովից մի քիչ նիար աղջիկ ճարեմ աղբեր հետա կապեմ հետս բախտս ու եթե այդ ձևա ինչ եք անընդհատ մեզ զանգում ասում ուր եք ինչ ես ուշանում ուր պտիլն ենք գազանանոցում ուր ենք ու դուք մեզանից շատ բան եք պահանջում նկատել եք ինչքան բան եք մեզանից պահանջում դուք պահանջում եք որ տղամարդը պետքա կնոջ համար լինի իդեալական ամուսին երեխայի համար պետքա լինի հոգատար հայր անկողնում պետքա լինի անկառավարելի վագր խոհանոցում պետքա լինի հմուտ խոհարար դուք ասում եք որ մենք պետքա լինենք աշխատասեր շատ փող աշխատող միևնույն ժամանակ տնտեսող ուրիշ կանանց ընդհանրապես չնայող գիշերը շուտ տուն գալացող բոլոր տոները անգիր հիշող մենք պետքա չխմենք պետքա չծխենք պետքա մենք գիշերները չխռցնենք, պետքա մենք կյանքում անասանելի չլինենք, պետքա ձեր համար միշտ անակնկալներ անենք, երբ որ դուք զանգում եք, պետքա երկրորդ գուդոկից ամենաուշը վերցնենք։ Աստվածաշնչում կա ընդամենը 10 պատվիրան։ Դուք հասկանում եք, որ Աստված մեզանից ավելի քիչ բան ա ուզում, քան դուք։ Կանանց ու տղամարդկանց հարաբերությունները շատ բարդ են, բայց կա մի տարիք, որ ժամանակ սերը ամենագեղեցիկն է ու ամենասիրունը։ Դա իհարկե դպրոցական առաջին սերն է։ Այն որ դու երրորդ դասանում սիրարվում ես ամենասիրուն բանտիկներով աղջկան։ Այն որ 10 տարեկան ես դու սիրարվում ես մի հատ 10 տարեկան աղջկա ու պատկերացնում ես, որ ինքը արդեն քո կնիկն է։ Այն որ ուղեղիդ երևակայության մեջ էլ շանս չկա, դու հաստատ իր հետ ամուսնանաս, այն որ մտքիդ մեջ պատկերացնում ես դու ոնց ես տունը նստած, ինքը ոնց է խալաթով բիգուձիներով հաց բերում, այդ 10 տարեկան երեխեն, որ մտքիդ մեջ արդեն պատկերացնում ես ոնց եք մեծացնում դուք ձեր երեխեքին, իմիջիայլոց քո պատկերացման մեջ քո երեխեքը քեզանից մեծ են։ Այն որ 2-10 տարեկան տղա սիրարվում են մի հատ 10 տարեկան աղջկա ու սկսում են իրար հետ խոսալ։ Ապեր
Սկզբում դու կմոտիկանաս, քեզ մի շաբաթ ժամանակ եմ տալիս, դու մոտիկացի քո անելիքները արա, տես ինչ ես անում, հետո ես կմոտիկամ։ Արեմ որ շատ լուրջ են խոսում։ Այդ ինչ լուրջ խոսակցությունա որ կարա ընդհատվի նրանով, որ մի հատ դասխեք գա մեկի ականջոլորի ասել է թափով անցի դասարան արա։ Բա այն որ տղեկի մի հատ էլ տեսակ կա է, այն որ սիրում է մի հատ աղջիկը երկար չի ասում։ Այն որ համբերում է երկար, այն որ խի չի ասում, արա, խի է համբերատար ինք հետ կան, որ 5-ից մինչև 10-րդ դասարան չի ասում։ Իսկ դու այնց այդ համբերատար տղեկն են, որ մեծանում են դառնում են Հայաստանի ավակականի երկրպագուները։ Այն որ անընդհատ ինքը համբերում ասում ես, երբ ես ասելու, ասում է վիպուսկնոյին կասեն։ Արի դիշ ձևա պատկերացնում վիպուսկնոյը։ Կամ որ վիպուսկնոյը գալիս ասում ես, հա, չես ասում, ասում է մի երկու բաժակ խմեմ կասեն։ Բայց այդ օրը շատ է խմում ու սենց հետ տալով գրում է անուլ, ես քեզ սիրում եմ։ Հետո անուլի աղբերը իրի գունը հետ տված տեղերով գալի, գտնում ասում է, այդ իմ քրոջն ես սիրում։ Միջելուց այդ ինչ հարց է, այդ ում քրոջն ես սիրում։ Ասենք խի է այդ տղուն թվում, որ սենց տարբեր տղեկի նկարներ ենք դնում, ասում ենք տակ, ում քրոջը կարելի է սիրել, Ասենք կամ են որ գալիս են ասում են աղբերս քրոջս ասել ես ես քեզ սիրում եմ, մինչև քրոջս մոտիկանալը պետք է մի հատ ինձ մոտիկանայի։ Արա քեզ մոտիկանամ ինչ ասեմ։ Ասեմ աղբերս ես քեզ հավանել եմ։ Ուզում եմ լնես երեխեքիս ապագա քերին։ Պրոստը աղբերս հայաթում էլ լիքը ուզող տղեկ ունես, որ էլի ուզում են իրանց երեխեքի ապագա քերին լնես։ Ինձի մի շաբաթ ժամանակ են տղեկ, որ իմ քայլը անեմ։ Բա դպրոցական մի հատ էլ տարիք կա, են որ 7-րդ դասարանում դասարանա գալիս մի հատ ուրիշ դպրոցից աղջիկ, են որ աղջիկը որն է Միս Աշխարհն է գալի, են որ սաղ սիրարվում են իրար, սաղ դպրոցը սիրարվում է իրան, են որ դու տենում ես իրան, մտքից մեջ բաժանվում ես քո երևակայական կնգանիցդ, քեզից մեծ երեխեքին թողում ես դրա վզին, ու դե հասկանում ես, որ Միս Աշխարհը քանդես քո ընտանիքը։ Են որ մտածում ես արա ինչ անես այդ կնգա այդ կապված ու մեկի հասկանում ես որ արա ես չեմ մենակ սաղ դպրոցն է այդ աղջկան սիրարված են որ ամեն մի տղա հենց այդ աղջկա գալու օրը գալիս են երթագրվում են մարդը իրենց մի շաբաթները վերցնում են ու երթ են կանգնում Իջալից իսմա մեջները արդից օգտվողներ կան որ iPhone-ի պրինցիպով վերցնում են իրենց երթը պրոստը քանի որ զգում են պահանջարկը շատ է հետո թանգով ծախում են իրենց տեղը Բա որ այդ աղջիկը հանգարց հիվանդանում է ինչ ալնում Սաղ աշվարկները խառնվում է, մի շաբաթ չի գալի դասի քաոս է սկսում Են վերջում կայնած տղու հերթը ընդհանրապես ընկնում է ամառային արձակուրդների վրա Հետո բնականաբար գալիս է մի հատ պա ամառային արձակուրդները, հետի դպրոցական սիրավստող համար ամենադեպրեսիվ շրջանն է, են որ դու պետք է 3 ամիս չտենաս այդ աղջկան, են որ տպավորությունն է որ կնգատու երեխեքիդ թողել ես գնացել ես խոպան։ Բայց դե խոպանում ես ինչ պետք է անես, ստիպված սիրարվում ես հայաթում մի հատ աղջկա, ով Ռաստովից եկել է տատուտուն ու օգոստոսին պետք է հետ գնա։ Ու զգացել եք այդ հայատ եկած աղջիկը միշտ ունի մի հատ հիմար փոքր աղբեր։ Են որ սաղ այդը ծեծում է իրանք քո նրվերի վրա էլ ազդում, բայց ստիպված պաշտպանում ես։ Դե ամառային արձակուրդներից հետո գալիս է հիմար փոքր աղբեր ընդ խնդա։ Ես եմ ասում Ամառային արձակուրդներից հետո բնականաբար գալիս է ինչը, սեպտեմբերը, գալիս է սեպտեմբերը, երբ որ դու պետք է գնաս դասի ու պետք է գնաս ինչով, մամայի ստիպած, մամայի ճաշակով առած շորերով, են որ ընդհանրապես քո ճաշակով չի, ճաշակով որն է, քո հագով չի, քեզանից մի ռազմեր մեծա, որտև դու աճող օրգանիզմ ես, զգացել եք, ես անկեղծ եմ ասում, Ատում էի կիրակի իրիկունները ու երկուշաբթի առավոտները, ասեմ ինչի, հաստատ բոլորիդ հետ եղել է, են որ կիրակի իրիկունը բոլորս լողանում էինք, առավոտ են որ արթնանում ես, մաման քեզ հագցնում է մի հատ վադալասկա, են որ լողացած ժանին եղ կար, են որ սենց խեղտում է, սենց զզվելի, են որ հագցնում է, մի 10 գրքի սումք են գցում է մեշկիտ, են որ ոնց որ մեկը մեշկիտ կախված արդեն խեղտի սենց, են որ սենց մազերը տարապոտը սենց ձիգ սանրով, ցավացնելով սաներում,
Եղունգները դե խորը կդրած sense գնում ես դասի, այսպես։ Իսկականից մամաները այդ ինչ շատ էին մեզ հագցում դպրոցում, նես տպավորություններ, որ սաղս ԱԱՑ-ից ենք, մենակ այսքան մասերներ երևում է։ Վադալասկի տակի հարևանը։ Տղեկ հիշում եք մեզ մամաները դպրոցում ինչ էին հագցնում։ Ռետուզ։ Դա ռետուզ։ Որ առավոտը 7-ին 10 պակաս քնից զարթնում ես, են որ դուսը մութ, ցուրտ, են որ մտածում ես մենակ խի եմ ես այս ժամին դասի, արա խի եմ 10-8-ից կես սկսում, արա կառավարության նիստը 10-ին է սկսում, խի է իմս են շուտ, իտ ինչ շտապ բան ունեն ասելու, որ 2 ժամ չեն կարում համբերեն, են որ սենց հալված գնում ես սենց դասի, սենց ծորում ես, ու դասատուն ասում է 451 թվականին եղել է ավարայրի ճակատամարտը, արա բա եղած բանի համար տեն շուտ կկանչեն, Եղել է արդեն նեշի, որը լչիել է, են որ տղա ջան շուտ արի դասի ճակատամարտից հանգարց չուշանաս, եղել է արդեն, ու վերադառնանք ռետուզին, 7-ին 10 պակաս, վերադառնում ենք, արթնանում ես դու սենց, ցուրտ մութ, մաման քեզ ռետուզ ակցնում է, որ դու չմրսես, մամ դուսը տեսել ես ինչ մութա ֆան արիք դու դպրոցը գտնեմ, ինչ ռետուզ, այն ստրեսային պահ, երբ որ դու ռետուզ ես հագի ու այդ օրը ֆիզկուլտ ունես։ Են որ պտին են ցան ես հանդերցանում, որ տղեքը հանգարց չտենան, որ սենց գնում ես հանդերցարան, հարմար պայես ման գալիս, սենց մատերով ռետուզ ու շալվարը հավասար բրում ես, սենց հավասար իջասնում ես։ Իջասնում ես, բայց այսքանը հլը կա, հլը պետքա պալիտ չլնես, են որ ստից բանես մանգալի, հանում ես արակ շպրտում ես են յան։ Մեկ էլ միամիտ աշկովը տնգնում որ դասային տղեքը հավասար իջացեցին յանց ռետուզները։ Գալիս է ժամանակ բնականաբար էլ ռետուզ չենք հագնում, բայց տղեկիս մոտ ռետուզը իրա կնիքը հավերժ թողում է։ Մենք սաղ տղեկս արդեն գիտենք, որ 2 կարը այդ հետևն է, մի կարը դեմն է, էդի կյանքում չի փոխվում։ Իսկականից մեզ մամաները շատ են օգնել մեծանալուց, շատ են, չգիտեմ արդեն օգնել են, չեն օգնել, որ ամեն ինչը մամաներն են անում, զգացել եք, որ տղերքին մամաներն են լողացնում, էդ է դաժը պապաները չեն անում, են որ դու լողանում ես, հետո գալիս է մի հատ ժամանակ, տղերն հասկանում է, որ չէ, արդեն պետք է ես լողանամ, բայց էդի արագ անցում չի լինում, մի հատ երկար ժամանակ մենակ տրուսիկով ես լողանում, են որ մենակ տրուսիկով լողանում ես, հետո հասկանում ես, որ արա, այսքան մասս վաբշե չի մաքրվում ագին վախտա։ Ասում ես, մամ ջան, ես արդեն կանեմ, են որ մաման դուսա գալի այդ ստրեսային պահ, են որ առաջի անգամ տիլողանես չգիտես ուրդից սկսես, արա, շամպունը կսեմ, մարմինս անեմ, քանի անգամ լսնեմ, ասում ես լավ, լսպասի եսի հանեմ կորոշեմ, հանում ես մեկ է, արա, հասկանում ես ուրդից պտի սկսես լողանալը։ Սաղ մամաներն են անում, ամեն ինչ մամաներն են անում, պապան ոչ ման չի անում, պապան մենակ գիտեք ինչ անում, տունը նստած, սպասում է պա տունը մարդ գալը, որ ասի բալես լեմ այդ պասպորտը ծուս տու։ Են որ տունն է ցուրտ, պապ, ես այդ կապուտ պասպորտս ոնց հիմա ծուս տամ։ Ու պատահական չի, որ մամաներն են ծնողական ժողով գնում, պապաները չեն գնում, գիտեք ինչի չեն գնում պապաները ծնողական ժողովի, որտեվ տղեկից ինչ բողոք են, չեն կարա իրանց երեխուն ասեն, որտեվ այդ սաղ իրանց հետ եղել է, են որ ձեր տղան պատուաններն ա ջարդում, դոշնի ես եմ։ Ձեր տղան 3-րդ դասից ամեն օր թռնում, ես 2-րդից էի թռնում։ Կավիճը ծորկում է դասատուի գլխին, ես նորություններ։ Չենք կարա մի հատ ձևական ասի, խելոք մնա աշկերդ կանեմ, բայց այդ հայրական հպարտությունը աշկերի մեջ կա, որ կոպիա իրա տղան։ Շնորհակալություն, այսօրվա համար պատրաստել է ես այսքանը։
Հա։ Մի բան է հիշեցի։ Այն որ ասում է, դուք այդքան բան եք մեզանից պահանջում։ Մենք գիտեք կանանցից ընդամենը ինչ ենք պահանջում։ Մի հատ բան։ Սուս։ Սուս։ Կարնեմ։ Կգնանք։ Մենակ ձեդ կես։ Հա թո մերդ գա, բայց դու մենակ Մեկ է երեխու ձենը կդրի։ Շնորհակալություն բեմում գրիգներ, մաղթում եմ, որ դուք գտնեք ձեր ապագա սերերին, եթե չգտնեք էլ երևակայական սերը կա ու կա, Women's Club-ի համար, հատուկ։ Բրավո, մեր բարձր ծափարությունները գրիգին, շնորհակալություն։ Լավ, մենք շարունակում ենք, շատ քիչ է մեզ մնացել։ Так. Աջան։ Էլի։ Ուրեմն կուլիսներում պոնչնում աշան իրար են տվել։ Ու հիմա Սոնային տանում են հիվանդանոց։ Սոնայով են իրար տվել, էլի։ Դե համար հիմա պետք է մի քիչ լրջկվես։ Ինչ անեմ։ Լրջկվես։ Ջան, ես 38 տարեկան եմ, ոնց որ լրջկվում ես, հա։ Մի քիչ կարող է, բայց նայ ես լրջկվեցի արդեն, հիմա իրար հետ լրջկվենք։ Բայց իրար հետ լրջկվելը մարդկանց հետաքրքիր կլինի։ Դե սաղովի լրջկվենք, կար ջան։ Մարդկանց հետ լրջկվենք։ Հա, մարդկանց հետ լրջկվենք։ Դե փորձենք, ում հետ կանենք լրջկվենք։ Օ, երկու հատ ես բերել, ես ինչ ձև ենք լրջկվել։ Ում հետ։ Ես սեղանը ֆիքսել եմ առաջին նկարահանումից դա։ Բա գիտես խեմ ես լրջկվելու թեման ես բացում։ Ահա։ Լավ, ես խնդրում եմ, որպեսզի դուք ներկայանաք։ Բարի երեկո բոլորին։ Բարի երեկո։ Ես Յանա Գրիգորյանն եմ, բազմաթիվ միջազգային գեղեցկության մրցույթների ազգային տնօրեն։ Եվ ինձ հետ այսօր հյուր են եկել Սոնա Դանելյանը, որը ներկայացրեց Հայաստանը Miss Earth համաշխարհային միջազգային մրցույթում։ Earth-ին։ Miss Երկիր։ Մի վարկ։ Գրիգ ջան, այդքան տանը պարապել Դուք ոնց ես գնդակոծում եք, մի սպասեք, էլ մի վարկ։ Դիմադրում ենք, դիմադրեք։ Մրցույթները անցկացվում են ասիական երկրներում։ Սոնան նոյեմբերի 7-ին վերադարձել է Ֆիլիպիններից, որտեղ ներկայացնում էր մեր երկիրը։ Համաշխարհային Miss Earth գեղեցկության մրցույթում։ Նա նաև մասնակցել է ինչ Miss Earth մրցույթը մասնակցել է Miss Asia Pacific International։ Asian Asian, հա, Miss Asian, հա։ Miss Asian ինչ անգլի դասա, ո՞վ է քուր դե մասնակցել։ Կրկին Ֆիլիպիններում։ Եվ 50 տարվա մեջ առաջին անգամ ներկայացրել է Հայաստանը։ Okay. Հիմա խնդրում եմ Յանա ջան, մի հատ խոսափողը տրամադրենք Սոնային։ Սոնա Դանիելյան, որը ներկայացրել է Հայաստանը Մանիլայում, Ֆիլիպինների մայրաքաղաքում։ Այո։ Miss Երկիրը, բայց ես գիտեմ, որ 4 ամենահայտնի, հա, ամենահեղինակավոր մրցույթներից մեկն է աշխարհում, հա։ Miss Տիեզերք, Miss Գեղեցկություն, Miss Աշխարհ, Miss International։ Ինչով են տարբերվում իրարից, բայց։ Այդ Ասենք Miss Տիեզերքը ամե Պլուտոնում է թույն սիրուն աղջիկ։ Չէ։ Այսպես ասեմ, Miss Երկիրը, այո, ճիշտ նշեց Կարենը, Miss Երկիրը ավելի շատ ուղղված է շրջակա միջավայրի պահպանությանը, այսինքն բացի նրանից, որ աղջիկները պետք է լինեն գեղեցիկ, այլ նաև պետք է լինեն ինտելեկտուալ իհարկե։ Մրցույթի ընթացքում տարբեր միջոցառումներ էին, որտեղ աղջիկները իրենց իդեաներն էին առաջարկում, թե ինչպես իրենք կարող են օգնել շրջակա միջավայրի պահպանությանը։ Հիմա հուսամ հասկացանք։ Ինչ տեսի ցաղալու իդեաներ էին ասում։ Մենք լուրջ լսում ենք։ Ինչ իդեա է առաջարկել օրինակ դուք։ Սոնա ջան, ինչ ես առաջարկել։ Սոնա ջան, ինչ իդեա ես առաջարկել։ Օրինակ պոլիէթիլեն տոպրակների վերացմանը, անցումը կտորից տոպրակներին օրինակ։ Կտորից տոպրակների Որ չլինի պոլիէթիլին է։ Թղթից, այո։ Կամ թղթից, մունաթո, կամ թղթից, այ քեզ բան։ Եվ ոնց ընդունվեց ձեր առաջարկը։ Բնականաբար շատ լավ։ Հիմա ինչ Ֆիլիպիններում էլ չկա պոլիէթիլինային տոպրակ։ Քիչ վերանում։ Քիչ վերանում։ Իսկ ինչպես տեղի ունեցավ, որ երրորդ հորիզոնականը դու զբաղացեցիր, այդ ամենաշատ հետաքրքիր։ Քանի երկիր էր մասնակցում։ 90 երկիր։ Ու Եվ ընտրվում են 90 երկրից 18-ը top 10-ի մեջ։ Ահա։ Դրանցից էլ 5-ը։ Դու որ երրորդ տեղն էիր։ Ես ոչ։ Չէ։ Սավոքսը։ Հապա։ Բայց հարց տվեց, ասում են
կուպալնիկներով այդ պահը որ կար, այդ տեղ միջև հասել ես։ Չէ։ Բրավո, հայուհի է բա։ Այո։ Այսի առաջի դեպքն է, որ իսկականից մենք տալ ենք բարոյական հաղթանակ։ Մալադեց։ Շնորհակալություն։ Սոնա ջան, հրավիրենք ես բեմը արդակ, թող մի հատ քո գեղեցկությունը բոլորը գնահատեն։ Տեսեք ինչ ուղղակի շքեղ, ֆանտաստիկ ներկայացուցիչ եք ունեցել Ֆիլիպիններում։ Ես մտածում եմ, որ այդ ինտելեկտուալ հարցերը, հա, ինտելեկտ ընդհանրապես կապ չունի գեղեցկության մրցույթի հետ, տենց չի։ Ահա, բա ինչ։ Որովհետև ասենք եթե իմ համար նույնն է, որ ով է ուզում դառնալ միլիոնատերը կրվես, նրա համար որովհետև գեշ ես։ Ասենք այդ ձևի բան է։ Կամ ասենք ես հումոր անեմ, ոչ ոք չծիծաղա, որովհետև ես Չարեն Սավանից եմ։ Տենց բան է, չէ՞։ Բայց իմիջիալոց մեկ-մեկ լինում են դեպքեր, որ ասում են գեղեցկությունը կփրկի աշխարհը, չէ՞, դա հայտնի է։ Ոչ բոլոր դեպքերում։ Չէ, դա հայտնի արտահայտություն է, բայց մեկ-մեկ այդ գեղեցկության մրցույթների այդ հարցերի պանն ես նայում ու հասկանում ես, որ այդ գեղեցկությունը չգիտի աշխարհը ինչ տեսք ունի, ինքը ոնց կարա փրկի։ Բայց կա նաև այս տարբերակը, որ աշխարհը գիտի ինչ է գեղեցկություն։ Իհարկե, որը արդեն տեսան Ֆիլիպիններում, հատուկ քայլված կա, չէ՞։ Մոդելային հատուկ քայլվածք։ Հիմա, երբ որ դու պատրաստում ես քո այդ մրցույթին կարևոր, ոնց ես մարզավիճակդ պահում։ Միշտ այդ ձևով ես քայլում, ոնց արում ասեմ։ Չէ, տես չի, որ միշտ ֆորում մեջ ես, որ դուրս եկար տնից, սենց։ Որ խանութ ես կողմն է, բայց դու ուղիղ ես գնում։ Մենք մի հատ ցույց տամ։ Ցույց տակ, բայց վարակույրները բացենք, որ այնտեղից սիրուն։ Խնդրում եմ մի հատ, ասում ուզում եք ցույց տամ։ Վարակույրները խնդրում եմ բացվեցին։ Ես կխնդրեմ, որ միանա մի հատ համապատասխան երաժշտություն եւ տեսնենք ինչպես են Դեֆիլե Սոնա Դանիելյանի կողմից բարձր ծափարությունների ներքո խնդրեմ։ Աղջիկ ջան լավ ունես Ուստեղ Ֆիլիպինի հայերը մտնում են բեմ։ Բրավո, բրավո։ Բրավո, բրավո։ Սոնա Դանիելյան բարձր ծափարություններ։ Շնորհակալություն մեր գեղեցկուն, շնորհակալություն նախ եւ առաջ ձեր հրաշալի հումորի զգացումի համար։ Եվ ձեր համարձակության համար էդի արժանի է ծափարելու, որովհետեւ Միանշանակ։ Այո, բրավո։ Ձեզ եմ շնորհակալ մեզ Բայց ինչ։ Ոնց է տղուն միստր են ասում։ Mr. Armenia Worldwide Էդգար Կարապետյան։ Մի վարքյան, հələ։ Ինչի եք նենց ասում, որ պարտարիպտի անգլերենի Ես դասատումը օգնեմ թարգմանությամբ Mr. Мировая модель։ Mr. Мировая модель։ Շատ ճիշտ թարգմանեցիք։ Շատ Էդգար ջան, ինչով ես Շատ զբաղվում։ գեղեցիկ ոսկետար հայերենով թարգմանեցիր Յանա ջան, շատ Բրավո։ Դու Էդգար ջան, կբացատրես ինչով է տարբերվում տղամարդու եւ կանացի այդ բանը ոնց է։ Բանը։ Չեմ կարող ճիշտ ձևակերպել։ Ահա։ Քանի որ կանանցը համարվում է միս, այսինքն օրիորդ, իսկ տղամարդկանցը միստր, այսինքն Բայց միստերը ոչ մի չգիտի օրիորդա թե չէ, տենց բան չկա։ Տղամարդ։ Չկան օրիորդ միստերներ, չկան ընդ է։ Հետո Իմ կարծիքով դրանով է տարբերվում։ Իսկ քայլվածքի մեջ տարբերություն կա։ Այո, իհարկե, միանշանակ։ Ոնց է տղեկինը։ Աղջիկները քայլում են, այո, ավելի իրենց ցույց տալու իրենց նրբագեղեցկությունը, թիթիզությունը սենց ասած, իսկ տղամարդիկ ավելի ցույց են տալիս իրենց մոդելային տվյալները եւ այդքան։ Էդգար ջան, որտեղից ես։ Արարատից։ Բայց այդքան որ մի վարքյան, այդքան որ ասում եք միս, նես չի որ մենք միս չունենք մեր մոտ։ Ուրա, միս։ Մի վարքյան։ Միս։ Միստր Քագերու։ Պրոստը միս։ Ծափարում ենք, եւս մեկ անգամ մաղթում ենք անկեղծ հաջողություն ձեր համարձակության համար։
Շնորհակալություն Արդեն շատ։ սրանից հետո հաստատ ոչ մի կոմպլեքս չեք ունեն այդ մրցույթներում, ոչ մի, էլ ավելի դաժան բան չի կարա լինի ձեր հետ։ Մի հատ Գերմանիայի մայրաքաղաք դարձնեն, դե դա գիտեք հիմա, Փարիզն է։ Շնորհակալություն։ Ձեզ հետ լրջկվում էին Գրիգը, Չարենցը եւ մի խումբ մոդելային աշխարհի ներկայացուցիչներ, մերսի։ շնորհակալություն շատ։ Մեր ծափարությունները ձեզ։ Լուիզա։ Հենց նեղն ես ընկնում Լուիզա, ասա։ Կատես բան։ Մեր հաջորդ համարը կանանց գեղեցկության մասին է ու այդ ինձ համար շատ ծիծաղելի է։ Իսկ ինչն է քեզ համար ավելի ծիծաղալու։ Դե այնա ծիծաղելի, որ ես այդ համարում չկամ։ Հայտարարի, Կարին ջան, հայտարարի։ Հասկացա։ Եվ այսպես երկու շատ մոտ ընկերուհիներ կաֆեյում բեմ հարտակում են Տոման եւ Զարան ձեր բարձր ծափարությունների ներքո խնդրեմ։ Լսեկաներս որ մենք քիչ ուշացա։ Լավ էլի կյանք, ես ինչեր ես խոսում, կարող է տենց մենք կներեսով ենք իրար հետ շփվում։ Ես ինչ սիրուն ես, ես ինչ վերջնալուքը։ Սիրտ, ես միշտ ասել եմ քո ճաշակը ուրիշ է։ Լավ էլի։ Շշմելու ճաշակ ունես։ Լավ էլի գանձս։ Դու չգիտես որ ճաշակը ես քեզանից եմ սովորում։ Ասա։ Ինչ ես ցանել, կոկոնաս։ Լսի շատ լավ, նա պրոստը շատ թանկ է, շատ։ Հա լավ կարող է քեզանից լավ աղջիկ պիտի ցաների։ Ներողություն աղջիկներ, այս կոկտեյլը այն կողքի սեղանի երիտասարդը հյուրասիրեց աշխարհի ամենագեղեցիկ աղջկան։ Աշխարհի ամենագեղեցիկ աղջկան հյուրասիրած կոկտեյլը դու հենց նոր քաշեցիր քո առաջ։ Ես ճիշտ տեսա։ Դե եթե քո էժան ու անդուր գույնի լինզաները ճիշտ են ցույց տալիս, այո դու ճիշտ տեսա։ Լսի աղջիկ ջան, արի առանց լինզաների նայենք իրականությանը, հա։ Այդ ես չեմ որ Instagram-ում 200,000 հետևորդ ունեմ, հա։ Այդ մարդիկ քեզ պատպիսկա են եղել, որ իմանան դու որտեղ ես ու հանկարծ այդ նույն տեղը չգան եղավ։ Չամարցակվես այդ բոտեքս արած շուրթերով էդ կպնես ես բաժակին, լսում ես։ Իմը գոնե շուրթերս է բոտեքս արած, իսկ քոնը հավանաբար ուղեղդ, որ մտածում ես թե աշխարհի ամենասիրուն աղջիկը դու ես։ Ի տարբերություն քեզ, այդ ամեն ինչ ինձ տրված է բնության կողմից։ Ում կողմից? Բնության։ Ոյ կմիրն, բնության։ Այդ քո պլաստիկ վիրաբույժը ազգանունն է, չէ։ Արմեն Միսակովիչ բնության։ Աչի դու մտածում ես աշխարհի ամենասիրուն աղջիկը չեմ կարա լինեմ, հա։ Կարած կյանքս կարած, բայց մենակ մի դեպքում, եթե աշխարհում մնան երկու հոգի, դու ու Սերգեյ Դանիելյանը։ Ոյ մամա ջան, ու այդ խոսում է մի մարդ, ով Հելոուինին առանց ոչ մի բան անելու հանգիստ կարա գնա։ Ու դա ասում է մի մարդ, ու մակիաժի տակ իրականում թաքնված է Անգելա Մերկելը։ Աղջիկ ջան, ես քեզ այսպես փոքր ժամանակվանից ճանաչում եմ։ Հիշում ես, հիշացնեմ, մեզ բոլորից վախեցնում էին մեր շոկ պապիով, իսկ ես պրոստը հայլին էին ցույց տալիս։ Շատ ծիծաղել էր, շատ։ Ու այդ ամեն ինչ ինձ պատմում է մի մարդ, ում բժիշկը ծնվելուց դեմքին է չափալախել, որովհետև շատ երկար մտածում էր, թե որտեղ է դեմքը, որտեղ է տուտուզը խառնվել էր ամեն։ Իսկ
Գործում սպարտայում քեզ գցել են ձորը, հետո էլ ընդեղից իջնեին, գցեին քարակերի ձորը։ Շատ իզուրացեցիր, որ դու հիշեցիր քո տգեղ մանկությունը, տակից դուրս չգա։ Այո, իմ մանկությունն ես անում կպցնում, հա? Լսի ուրեմն կհիշացնեմ քո մանկությունը, հիշում ես պսուկներդ, ինչ ասես անում էիր, չեր ասում, հիշում ես պայքարում էիր, գնացիր վիրաբույժի մոտ, գնացիր բժիշկն ասեց աղջիկ ջան, դա պսուկներ չեն, դրանք կրծքերն են։ Դու կրծքերից չխոսաս եղավ, խոսամ, հիշում ես, որ դասատուն ասում էր, երեխաներ եկեք գրատախտակի մոտ, ամբողջ դասարանով գալիս են քո մոտ, ենքան գեշեր։ Հիշացնեմ, հիշում ես, որ քեզ դասատուն ուղարկում էր կավիճի հրազդան, որ գոնե մի քիչ ուշ գայր գեշա։ Ճիշտ է, հիշեցի, ես մեր վերջին քեզ, հիշեցի դե ասա, շնա, հիշում ես, որ ոչ մեկ ես տենցել պարի չհրավիրեց, դպրոցի պահակը հաշիվ չի եղավ, ավելի լավը դպրոցի պահակը քանս թե շիշավակող ալկաշը, ինքը քո այդ մեծ կռնչանքի թողականջները հավանել էր, որովհետև համապատասխանում էր վիզիտիլի իր այդյալին։ Իրապե, հիշացնեմ քո Խոսրովի անտար հոնքերը, դեմքի տարև չեր անգնում, բորբոստել էր, սենց բոտից գլուխ բորբոստել էր, սենց։ Հապչիկ ջան, մի խոսա, հա, ծիծաղս գալիս ա, մի ծիծաղացրու ինձ բնականաբար, այն օրվանից, որ դու այդ կնճռոտ մաշկտ պատյաշ կարեցիր, անընդհատ քո ծիծաղը գալիս հա, քո հետ են հետես, որոցել ես, որ գնացել էիր չաստախվորը տեսակ ծիծաղ, դուրս գալուց ոչ մեկ չավատաց, որ աղջիկ են մնացին իրեկավի սարայցի, իրապես ասի, Ներողություն եմ խնդրում, ես սխալվել էի, սա ձեր շեն հյուրասիրել, կներեք։ Կյանք, ես ինչ թույն տանալն ես կսել։ Մոկի քոնը վիրած նոչես իշես, ասում են սիրուն անստեն մաշկիտ, ես չնցողտ է, մազերիտ բալզամ ես դիրել է, իշում ես ու միածին օրոնք են ռոյդին լեսիկ մոլում մի հատան ես թույն շոր եմ տեսել, արի շուտ գնանք վերսնեն, քանի մի հատ գեշո անդուր չի առել, ես գնանք քո համարա։ Զարա և Տոմա, շնորհակալություն մեր բարձր ծափարությունները, մեր աղջիկներին, շատ շնորհակալություն։ Իսկ մենք կրկին շնորհակալություն ենք հայտնում Quiz, Accessorize և Jennifer խանութ սրահներին, ինչպես նաև New Yorker խանութների ցանցին։ Շնորհակալություն ենք հայտնում նաև Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների այս հրաշալի մեյքափը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Meline Beauty Salon-ին մեր աղջիկների այս շքեղ վարսահարդարման համար, ինչպես նաև շնորհակալություն ենք հայտնում Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, Women's Club-ն էր Շանթի եթերում։ Մենք կրկին կհանդիպենք հաջորդ շաբաթ Շանթի եթերում։